Ինչու։ Ինչու որբ մնաս, երբ երկնավոր հայրը քեզ որդեգրել կուզե։ Ինչու հոգևորապես անոթի մնաս, երբ կյանքի հացը, Հիսուս, կուզե եփիլ սրտիդ փուռին մեջ։ Ինչու ծարավ մնաս, երբ Սուրբ Հոգին կուզե կենսատու ջուրի գետերուն նման բխիլ սրտեդ։ Հովանու 7:38։ Ինչու անտուն մնաս, երբ նոր երկինք ու նոր երկիրը խոստացված է քեզի։